1950-ականներին հոգեբան Կուրտ Ռիխտերը զբաղվում էր կենդանիների կարիքների ուսումնասիրությամբ, նրանց դնելով տարբեր ծայրահեղ իրավիճակներում։ Գիտնականին հետաքրքրում էր որոշակի վիճակների հոգեբանական և գենետիկական պատճառները։ Գիտնականի համար առանձնահատուկ հետաքրքրություն էր ներկայացնում վուդու մահը։ Այս երևույթը նկարագրել է հոգեֆիզիոլոգ Ուոլտեր Բրեդֆորդը։ Իր աշխատություններում նա նշում էր, որ ցեղային համայնքներում մարդիկ կարող են մահանալ միայն վտանգի մասին մտածելուց։ Օրինակ, Աֆրիկայի մի երիտասարդով պատահաբար կերել էր անձեռնամխելի և սուրբ վայրի հավ, մահացավ 24 ժամ անց, իր հանցագործության բացահայտման վախից։ Ավստրալիայում ցեղերի գլխավոր բուժողը փայտե ձողով անեծք էր ուղարկում մարդկանց և նրանք մահանում էին չար աչքից։ Ինքը, Բրեդֆորդը, բացատրում էր դա նրանով, որ մարդիկ անընդհատ ադրենալին են արտադրում սթրեսի պատճառով, ինչը հետագայում հանգեցնում է արյան ճնշման անկման, վատ շրջանառության և սրտի վնասման։ Ռիխտերը նշում էր, որ Բրեդֆորդն ուսումնասիրում է պարզունակ վայրի համայնքների վարքագիծը, ինչը նշանակում է, որ կա հավանականություն, որ ավելի գիտակից մարդիկ նման իրավիճակներում չեն մահանա։ Դա դրդեց Ռիխտերին անցկացնել իր փորձը։ Ուստի նա ընտրեց 12 ընտելացված առնետներից բաղկացած խումբ, դրեց առնետներին ջրով լի հատուկ տարաների մեջ և որոշեց կենդանիների խեղտվելու ժամանակը։ Առաջին 3 առնետները շատ արագ սատկեցին, մի քանի րոպեում, իսկ մնացած 9 դիմացան մի քանի օր։ Գիտնականը նմանատիպ փորձ կատարեց նաև վայրի առնետների հետ։ Կրծողները շատ ավելի արագ հանձնվեցին, քան ընտելացվածները։ Ինչու են վայրակ ագրեսիվ և վայրի առնետները սատկում ջրի մեջ ընկնվելուց անմիջապես հետո, իսկ ընտելացված ընտանի առնետների միայն մի փոքր մասն է նույնքան շուտ հանձնվում, գրում էր կենսաբանը։ Այդ ժամանակ Ռիխտերը եզրակացրեց, որ վայրի կենդանին պարզապես կորցնում է հույսը և հանձնվում, քանի որ համարում է, որ դատապարտված է։ Իր տեսությունը ստուգելու համար նա մի փոքր փոխեց փորձի պայմանները։ Նա հավաքեց նոր առնետներ, նորից դրեց ջրով լի տարաների մեջ, բայց հենց որ տեսնում էր, որ առնետը սկսում է հանձնվել, անում էր նրան, թողնում հանգստանալ և մի քանի րոպե հետո նորից դնում տարայի մեջ։ Այս կերպ առնետները արագորեն հասկանում են, որ իրավիճակն իրականում անհույս չէ, գրել է փորձի հեղինակը։ Արդյունքը ապշեցրեց գիտնականին։ Առնետները, որոնց հույս էին տվել, ջրի վրա մնացին ավելի քան 60 ժամ։ Իր աշխատությունը Ռիխտերն ամփոփել է հետևյալ արտահայտությամբ. հուսահատության վերացումից հետո առնետները չեն սատկում։ Իհարկե, Ռիխտերի եզրակացությունները առաջին հերթին ցույց են տալիս, որ փորձը և գիտելիքը կարող են ծրագրավորել մեզ որոշակի վարքագծի համար։ Այնուամենայնիվ, այս փորձը ցույց է տալիս նաև, որ հույսը մեծ ուժ է տալիս պայքարելու և հաղթահարելու դժվարին ու սթրեսային իրավիճակները։ Ահա թե ինչու շատ բժիշկներ և գիտնականներ խորհուրդ են տալիս միշտ դիմել լուսավոր կողմին, փնտրել առավելություններ և կենտրոնանալ դրական փորձի վրա։ Դա օգնում է խուսափել ավելոր սթրեսից, որը կարող է հանգեցնել բացասական հետևանքների։ Եվ ամփոփելով վերը շարադրվածը, եզրակացությունն ակնհայտ է։ Քանի որ առնետները հավատում էին իրենց հետագա փրկությանը, նրանք կարողանում էին ստիպել իրենց մարմնին կատարել անհնարինը և ընդլայնել հնարավորության սահմանները։ Ահա թե ինչ է անում հույսը նաև մարդկանց հետ։ Եվ ինչպես գրել է հայտնի գրող Էրիխ Մարիա Ռեմարկը, քանի դեռ մարդը չի հանձնվել, նա ավելի ուժեղ է, քան իր ճակատագիրը։